ինձ էլ ունեմ բողոք։ Ինչ բողոք է լսում եք։ Այս քանի օր ես զոհված իմ մամային ու իմ ամուսինը 30 տարի մետրո է քանդել գետնի տակ։ Դաժե բերերիվ եմ տարել, այդ բերերիվը ինքը դուրս չի եկել ուտի, ասել այսքան էլ քանդեմ, այսքան էլ քանդեմ։ Լացին եկանից լացածրին բարձես քանդեցին։ Երբ։ Ես իրեք օրա տանջում եմ, հերոս բալա եմ կորցրել, ամուսինս էլ գնաց, մնացել եմ մենակ, մի թեք գալիսի զբաղում մի նստում մի ծառի տակ, վարեցին լրիվ։ Քաղաքապետարանը։ Քաղաքապետարանից են եկան սենց թրիվ տուվան, ես էլ չէի իմանում, այս սպորտման ստերից գալիս էի, որ ժամի 9-ներ, որ կոմունալները սմուծեմ, որ տեսնամ նկարահանում են անում Մեսյանեյան, ասես ինչ նկարահանում եք անում, բան, ասեց հեսակ իմանաս, տեսնամ կռան բանը, մեծ կռանը դիրան գրծրին, աշխարի բաները, մեջը ինչ կար, արմատուրաներով, բանով, ամուսնուս դասավորածը, փողով առած, սետկեքով, բանով, լրիվ քանդեցին գնացին, էլ չգիտեմ, տեղս չեմ գտնում, ասի սաղ-սաղ իմ աշկերը բաց տանեիք, ինձ թաղեիք ավելի լավ է, քան սենց անեիք դուք, 84 տարեկան կին եմ, գալիս եմ իմ համար զբաղվում եմ, ոչ մի բան բանես, խնդրում եմ մի բան օգնեք ինձ։ Դա որ մասում էր ինչ տարածք էր, որ մասում էր ինչ տարածք էր, չհասկացա, որ մասում էր դա ինչ տարածք էր, իմը, հենե իչի էտե, մի քայլիշտես իմ բաղջեն տեսում ես, գնացեք նկարեք, հենը տեսեք։ Հիմա եկել էիք, որ Նիկոլ Փաշինյանին այդ մասին ասեիք։ Եկել եմ Ավինյանը, ինձ շատ մոտիկ է, Ավինյանին ես ինչ ասում եմ, ինքը կատարում է, ասեցի ստեղ խաղադաշտ սարքեք, ամեն ինչը շենքը ռեմոնտ արեք, լրիվ արեք, հիմա էլ ասեցի ոտքերը սողացա, մեր հարկում լիֆտ չկա, ասեց տատի ջան, արտահերտ լիֆտը կուղարկեք, արտահերտ։ Հենը ասեց, հիմա հայտարարում են, ասում եմ, մի ամսից հետո քո լիֆտը գալու է։ Երբ է ասել, որ լիֆտը կուղարկենք։ Լիֆտը այս ուժի մեջ է, էլի, ասել են, հիմա ասեց մի ամսից հետո կգա։ Նոր էդ էլ լսեցի։ Հիմա քիչ առաջ մոտեցաք ես ձեր խնդրով իրեն Ես ասել։ Ավինյանին չտեսանա։ Չեմ տեսել այդքան ժողովրդի մեջին իմ մեջքն է ցավումա չեմ կարող քայլեմ։ Գալիս եմ ծառի տակ նստում եմ, մի քայլի չեք, մի քայլ։ Հետներդ գալիս եմ, մի քայլ։ Այս շենքի հետևն է, այս շենքի հետևն է, իմ բաղջեն տեսել։ Գրիվ արեցին, վարեցին, գնացին, ասին ինչի կալ, կողքինը չեք քանդում, մենակ իմս է, որ եկա քանդեցին։ Մի հատ սենց սուտի բաներ սարքած, վեր անձրևի ժամանակ մտնեմ, որ ասեք կարկուտակյան բան չեմ հասցնի, էլի տուն գնամ, ըտեն նստեմ, էտ էլ տվին, պարան տվին։ Այսինքն նախապես չէին ասել, որ դուք ձեր իրերը դուրս հանեիք այդտեղից։ Նախապես չէին ասել։ Նախապես չեն արել, ես իմ պորտմանստերից գնում էի պոշտան, ու տենց տվեցին պարան տվին, պորտմանս էլ կորցրի, այդ օրը ենքան լացիլա սովաս ծարան նստացի միջև ժամի 7:30, որ նոր գնացին իրանք, ու նոր հասել եմ տուն հիշուց գնում էր, ասի ես ինչ կրակա, ես ինչ օրինա իմ գլուխը եկավ, ես սենց հրաբուխ, թուրքը այդ բանը չեր անի, իսկականից եմ ասում, այդ բանը չեր անի, իմ նկատմամբ, համ բալած կորցնեմ, համ ամուսինս 30 տարի 3 հատ տրուդավա է խոսել, 3 հատ տրուդավա, մնացել սապոգները բաղջի մեջ, լրիվ տարանազի այդ սապոգները իշատակ այդ բաղջումը տոբնա, Ում սապոգներն են։ ասի իրան վեր մետրո է քանդել։ Ձեր ամուսնու սապոգներն։ Հա, ամուսնու սապոգներն են ապաստճոմով։ Դե ինքը որ այս տունը ստացել է, թմբերալ է, ես իմ կարերալ է, լոմով, բանով, ամեն ինչով տուավ, պարան տուավ, լրիվ սարքեց դզմզեց, երեխաս էլ հերոս էր, ասեց մամա մինչև պոշտան սենց ծաղիք եմ ծանելու, ծաղիք շատ էր սիրում, ասի չէ բալես հերիք է, ես քանի վերեք կալել հերիք է, մամա մատա, թող տենց մնա, էտա տենց իրա շատակ, իմա իմ հերոս բալան սաղին էր, դրանք հետո ինը կտին էին իմ գլխի, բա մեղ եմ ես,
Ինչ եմ անում, իմ համար գնում եմ, ասեք սենց անեմ, այդ լրիվ խոտը, հելա լրիվ նայի, լրիվ տեղերը, բալես, խնդրում եմ էլի ձեզ։ Ձեր անուն ազգանունը կհիշեցնեք։ Լավ լսեք, ուրեմն ոչ մեկի բարձեն խոտ քաղաց չի, մինագի ես մտել եմ, ես հալիս խոտը քանդել եմ, ասել եմ թոմա քուրինի, որ իրանք ընդե հանգիստ լինեն, իրանք գիտեմ, որ իրանք սիրում են ծաղիկ, հələ այնա ծաղիկ տեղներ մեջը դուրս եկած։ Ձեր անուն ազգանունը կհիշեցնեք։ Մուսալյան Գրետա։ Եվ ձեր որդին, Ինչ, ձեր որդու անուն ազգանունը, որ ասում եք զոհվել է, հա։ որ զոհվել է, Մուսալյան Անդրան, Որ թվականին է 90։ հասկանում։